Նկարում ենք Get Ready With Me մամայի ընկերուհուս զգեստապահարանից։ Այո, դուք ճիշտ լսեցիք, ու այսօրվա լուքը հավաքելու ենք Լիան քուրիկի զգեստապահարանից։ Դե ինչ, եկեք ցույց տամ ինչ եմ հագնելու։ Ընտրել եմ Լիան քուրիկի այս Sumara բրենդի հայտնի հավաքածուն, այսպիսի հետաքրքիր ձևով տրիկոն և իրենց բոդին։ Սա ամենասիրված հավաքածուներից է Sumara-ի, իմ կարծիքով պետք է սիրուն լինի։ Այս լուքը ամբողջացնելու եմ այսպիսի սպիտակ ակցենտավորված ուսերով պիջակով և Լիան քուրիկի այս սպիտակ կաբլուկներով, ինձ թվում է, որ պետք է սիրուն ստացվի լուքը։ Դե ինչ, եկեք փորձեմ, գամ գնահատեք։ Ընկերներ, մի հատ խնդրում եմ, նայեք ինչ սիրուն լուք ստացվեց այս Sumara-ի գեղեցիկ ամենասիրված հավաքածուով և այս կաբլուկներով սպիտակ։ Իհարկե, Լիան քուրիկի կոշիկները մի քիչ մեծ են, բայց դե ինչ անենք, ես ու Լիան քուրիկը նույն չափսի կոշիկ չենք հագնում։ Это вам не мама, да։ Մի խոսքով, լավ, սենց շատ եմ հավանում, սենց շատ սիրուն է, բայց եկեք մի հատ գնամ, լուքս ամբողջացնեմ, ավելի շքեղ տեսնեմ, որովհետև սենց տնից հաստատ դուրս չեմ գալու, հագնում եմ, գամ ցույց տամ։ Դե մի հատ էս մի լուքն էլ գնահատեք, ընկերներ, ինձ թվում է շատ սիրուն է ստացվում, էս մի ձևով ավելի ճիշտ, բայց ինձ թվում է այս պիջակը պետք է արձակել, որովհետև նենց ավելի սիրուն կլինի ու կերևա լուքի բոլոր մասերը, այս Sumara-ն և առհասարակ լուքս։ Ինչ կարծիք եք։ Ու քանի որ ես սովորություն ունեմ, ում զգեստապահարանից հագնում եմ, իրա դուխին էլ ցանում եմ, այս անգամ ցանելու ենք Լիան քուրիկի կուրկջյան այս դուխին։ Այ, հոտը շատ լավն է։ Շատ եմ հավանել այս հոտը, դրա համար ես եմ որոշել։ Եվ ամենավերջում այս լուքը, եկեք սահմանափակենք, ավարտենք, լրացնենք պայուսակով։ Իրականում այս երկու պայուսակները ընտրեցի։ Մեկը Chanel-ի սպիտակ պայուսակն էր, մյուսը այս ոսկեգույն պայուսակը, և իրանց մեջ ես անկեղծ ասած չկողմնորոշվեցի, թե որ պայուսակն եմ ավելի շատ հավանում, որն եմ ուզում վերցնել։ Մի հատ դուք գրեք մեկնաբանություններում, ըստ ձեզ այս երկուսից որ մեկն է ավելի շատ սազում։ Բայց դե մինչև դուք գրեք, ես երկուսն էլ կվերցնեմ իմ հետ։ Երկու պայուսակն էլ կկախեմ, ինձ թվում է շատ լավ սիրուն կլինի։ Всё идеально։ Բայց մեկ էլ մոռացա ձեզ ցույց տամ, որ ես նաև զարդերն եմ վերցրել Լիան քուրիկի, այսպիսի թևնոց, ժամացույց և այս մարգարիտից քաֆերը։ Վերջնային վերջնական տեսքն է։ Գնահատեք մեկնաբանություններում 1-ից 10 բալային համակարգով։ Շնորհակալություն, որ նայեցիք մինչև վերջ, և շնորհակալություն Լիան քուրիկին, որ թողեց ներխուժենք իր զգեստապահարան։ Bye!